2016 թվականի 7 ամիսներին Շիրակի մարզում արձանագրվել է ՀԴՀ-ի 84 դեպք։ Զոհվել է երկու քաղաքացի, մեկը ստացել է մարմնական վնասվածքներ։ ՀԴՆ-երի հետևանքով պատճառված նյութական վնասը կազմել է 20 127 000 դրամ։ Գրանցված դեպքերից 3-ը խոշոր ՀԴՆ-եր են։ Դրանք են Իսագյանի դպրոցի կտուրի ՀԴՆ-ը, որի առաջացման պատճառը հանդիսացել է էլեկտրականություն, նյութական վնասը կազմել է 7 053 000 դրամ։ Աշտիկ քաղաքում առևտրի օբյեկտ խանութ է այրվել էլեկտրականության անսարքությունից, նյութական վնասը կազմել է 4 480 000 դրամ։ Եվ Արապի գյուղում նախնական տվյալներով հրգիսում այրվել է տնակ, որը երեսապատված է ղեկարով, նյութական վնասը կազմել է 3 965 000 դրամ։ Մարզում գրանցված հրդեհներից 28-ը տեղի են ունեցել շենքշինություններում և համայնքապատկան բաց տարածքներում։ Տարվա այս ժամանակահատվածում առավել մեծ է 4 բուսածածկույթներում և դաշտերում բերքահավաքի հետ կապված հրդեհային վտանգը։ Դրանք մեծ թիվ են կազմում հատկապես օգոստոս-սեպտեմբեր ամիսներին։ Արդեն իսկ մարզի տարածքում 4 բուսածածկույթներում տեղի ունեցել շուրջ 33 հրդեհի դեպք։ Բերքահավաքից ընտասկում և բերքահավաքից հետո առավել դրանց թվաքանակը շատանալու են, որտեղ հատկապես շատ դեպքերում քաղաքացիները խոթումձից հետո, բերքահավաքից հետո սկսում են այժել խոզանը, որպեսզի արագացնեն իրենց գյուղատնտեսական աշխատանքները։ ՀԴՀ-ային անվտանգության նորմերով արգելվում է խոզանի այրելը, իսկ անհրաժեշտության դեպքում գոնե տեղյակ պահել ՀԴՀ-ային ծառայությանը աշխատանքները համակարգված կազմակերպելու համար։ ՀԴՀ-ային անվտանգության տեսչության պետը նաև հայտնում է, հողի մակերեսին ջերմաստիճանն այնքան բարձր է, որ նույնիսկ մեկ կայծը կարող է ՀԴՀ-ի բռնկման պատճառ դառնալ։ Հուլիս ամսվա վերջի հրդեհների ժամանակ, երբ որ մենք հարցում ենք կատարել հիդրոմետ ծառայություն, մեզ տվյալ են տվել Շիրակի մարզում հողի մակերևույթում ջերմաստիճանը 61-62 աստիճան է։ Սա արդեն իսկ բան պետք է հուշեմ բոլորիս, որ չի կարելի վարված ծխախոտի կամ լուսկու հադիգը գցել։ Որքան էլ զարմանալի է, 4 բուսածածկույթում արձանագրված հրդեհների զգալի մասը գրանցվել է ոչ թե գյուղական բնակավայրերում, այլ Գյումրիում, դրանք հիմնականում մարդկային գործոնի հետևանք են։ Քաղաքի գրեթե բոլոր մասերում է խոտածած տարածքներ, որտեղ կա, այդտեղ հրդեհի դեպքեր ունեն։ Միայն հուլիս ամսին ունեցել են ՀԴՆ-ի 27 դեպք։ Իհարկե անցյալ տարվա համեմատությամբ թվականակը նվազել է, բայց այսօրվա պայմանում դա շատ է մեր մարզի համար։ Նախորդ տարիների համեմատությամբ հրդեհների թիվը նվազել է, սակայն ամենահրդեհավտանգ շրջանները դեռ առջևում են։ ՀԴՀ-ային և տեխնիկական անվտանգության տեսչությունը մարզի ազգաբնակչությանը կոչ է անում, հնարավորինս զերծ մնալ բաց տարածքներում կրակ վառելուց։ Մարիամ Խալաթյան, Արագ Ուղեղյան, Օրագիծ։